Երկու խոսքով ուզում եմ ներկայացնեմ հին Երևան և Unibank այս տարիների հակամարտության, այսպես կոչված անհամաձայնության սկզբունքները։ Երկու բառով, հին Երևան Holding-ը ֆինանսավորվել է Unibank բաղադրիչ դրական ընկերության կողմից 2007 թվականին, մինչ այդ մենք աշխատում էինք Անելիք բանկի հետ, և 2007 թվականի օգոստոսին մենք առաջարկություն անձամբ ես Golden Tulip հյուրանոցում նախասրահում, անձամբ ես Գագիկ Զաքարյանից, Unibank Փակբաժնի դիրական ընկերության սեփականատիրոջից ստացել եմ շատ բարենպաստ առաջարկություն, նա և վերաֆինանսավորման արդյունքում տեղափոխվել եմ Unibank ընկերության կողմից ֆինանսավորված պայմաններին։ Այնուհետև երկու տարվա ընթացքում մենք ոչ մի օր, ոչ մի ժամ, պատասխանատու ձևի հայտարարում եմ, չենք ժամկետան չենք ունեցել, առավել ևս երկու տարվա մեջ ես վճարել եմ որպես միայն տոկոս մոտ 1 միլիոն դոլարի չափով համարժեք դրա միայն տոկոսի տոկոս, որից հետո 2009 թվականին ինձ տրամադրվել է արտոնյալ ժամանակաշրջան, հաշվի առնելով համաշխարհային ճգնաժամը, ես ինքս եմ դիմել բանկին և բանկը ինձ ընդառաջել է, և 2009 թվականի մայիսի 25-ին կնքվել է մեր մեջ երկու համաձայնագիր, քանզի վարկը եղել է երկու տարբեր համաձայնագրերով, մեկը տրվել է 2007-ին, մյուսը տրվել է 2008 թվականին։ 2009 թվականի մայիսի 25-ին առավոտյան ինձ իմ աշխատասենյակ են բերում առաջի համաձայնագրերը, ես ստորագրում եմ, որից հետո իհարկե մեծ վստահություն ունեի բանկի նկատմամբ, ստորագրել եմ առանց կարդալու, և մեկ ժամ անց թերթելով համաձայնագիրը, ես հասկացա, որ սա այն համաձայնագիրը չէր, որը որ պետք էր մենք ստորագրեինք, որը նախապես մենք պայմանավորվել էինք։ Ես զանգահարում եմ բանկ, խնդրում եմ, որ վերանայեն համաձայնագիրը, Վարդան Աթայանը ինքը անձամբ ինձ վստահեցնում է, որ տեղի ունեցել թյուրիմացություն, և ինքը կշտկի այդ թյուրիմացությունը։ Շտված համաձայնագիրը ևս նույն օրով ուղարկվում է ինձ, ես ստորագրում եմ, և մենք երկու տարի, բառից բուն իմաստով երկու տարի մենք չենք առնչվում ընդհանրապես, քանզի ոչ վճարման խնդիր ունենք ժամանակահատվածում, ոչ էլ տոկոսների տեսքով։ Երկու տարի հետո նույն օրը մենք հաշվին գումար ենք գնում 33 միլիոն դրամ, խնդրում եմ ուշադրություն դարձնել, որովհետև ամբողջ կուրմինացիան այս թվերի մեջ է հաշվարկին, առաջի համաձայնագրով, քանզի տարեթիվը երկար էր այնտեղ, կարճ էր, նախատեսված էր 44 միլիոն դրամ վճարման ժամանակահատված։ Երկրորդ համաձայնագիրը, որ ես ստացա կեսօրից հետո, նրանով երկու տարի ժամանակը երկարաձգված էր, և ամսական վճարումը մեր կազմում էր 32.3 միլիոն, մոտավորապես կոպեկներով։ Մայիսի 25-ին 2011 թվականի մեր հաշվից բանկը ինքնուրույն գանձում է կատարում ճիշտ կոպեկներով, լումաներով հաշվարկված այն համաձայնագրի, որը որ ես ստորագրել էի օրվա երկրորդ կեսից հետո, այսինքն 32.5 միլիոն մնացորդով։ Մենք այդ համաձայնագրերը և վճարման անդորագրերը հիմա ունենք մեր մոտ, լուսապատճի ենք արել տարբեր բազմաթիվ օրինակներ, և կարող ենք հանձնել ցանկացած լրագրողի, եթե դուք ցանկանաք, մենք կարող ենք դա հանձնել ձեզ, համաձայնագրերը և այդ օրվա վճարումները ևս։ Դրանից հետո ուղիղ 12 օր հետո մենք 7 օր հետո մենք դիմում ենք Unibank, որպեսզի ավելի լավ վերաֆինանսավորում ենք ստացել VTB բանկից, ցանկանում ենք տեղափոխվել այլ բանկ,
ավելի նպաստավոր պայմաններով։ Վարդան Աթայանի հետ նույն օրը իր աշխատասենյակում մեր միջև կայանում է մի քիչ սուր խոսակցություն, քանզի ինքը չէր ցանկանում բաց թողել հին Երևանը, որպես պատշաճ և լավ վարկառուի։ Եվ մեր միջև կայացավ մի քիչ սուր խոսակցություն, որից հետո մենք 12 օր հետո ամսի 7-ին հունիսի ստանում ենք բռնագանձման ծանուցագիր, որ բանը կայանում էր նրանում, որ մենք չենք վճարել ամբողջությամբ գումարը, 32.5 միլիոնը չի բավականացրել 44 միլիոնին, որպեսզի փակվի ամբողջ պարտավորվածությունը, և մենք ճանաչվել ենք ժամկետ անց, որից հետո մենք դիմեցինք դատարան, որպեսզի մեզ ճանաչեն պատշաճ վարկառու։ Առաջի հատյանում մեզ պահեցին 18 ամիս հետո հայտարարեցին, որ հայցը չի բավարարվում, 9 ամիս պահեցին վերակնիչ դատարանում, այնտեղ նույն որոշումը մնաց ուժի մեջ, և բանկը դիմեց վերջապես սնանկության պրոցեսին։ Հին Երևանին տարան կուլմինացիոն սնանկության պրոցես։ Պատասխանատու ձևի հայտարարում եմ, որ 2.8 միլիոն դոլարը, որը որ ես վերցրել եմ բանկից, որը որ ես պատրաստ եմ եղել այս տարիների ընթացքում վճարել, և բանկի առաջ 2011 թվականի հոկտեմբերի 10-ին 100 հոգուց բաղկացած իմ անձնակազմով ցույց ենք կազմակերպել, և ցույցի միակ նպատակը եղել է պաստառներով հանդերձ, հիմա կա նաև YouTube-ում, որ խնդրում ենք մեզ թույլ տալ վճարում կատարելու և դուրս գանք բանկի ճիրաններից։ Ես իմ դիրքորոշումը արտահայտել եմ բազմիցս, որ պատրաստվում եմ բարենպաստ պայմաններով, միայն թե խնդիրը կայացել է նրանում, որ ոտնահարվել է իմ 25 տարվա կառուցած ընկերության շահերը, արժանապատվությունը, իմ անձնական արժանապատվությունը որպես գործարարի։ Իմ այս տարիների միայն դիրքորոշումն եղել է այն, որ ստեղծեք բարենպաստ պայման, վճարեմ և դուրս գամ բանկի ճիրաններից։ Անգամ ցույցի լոզունգն է դա եղել, որը ֆիքսված է եղել 2011 թվականի հոկտեմբերի 4-ին։ Մենք արդեն իսկ հունվարի 21-ին 2014 թվականի հին Երևան ընկերությունը ճանաչվեց ցնանք, և հիմա ընթանում է ամբողջ պրոցեսը ցնանկության գործին մեջ։ Մարտի 30-ին 2014 թվականում մենք ինձանից հարցազրույց են վերցնում ռեգնում գործակալությունը և մոտավորապես 10 էջ, և տեղադրում է դա իր ինտերնետային էջի վրա, որից հետո սկսում է բանկի կողմից շատ հիստերիկ ձևաչափ, որը որ ես չեմ կարողանում բնութագրեմ դա այլ ձևով, քան հիստերիկ, և մենք ստանում ենք անցյալ օրը նամակ, որը որ հիմա ես կխնդրեմ փաստաբանները կներկայացնեն այդ նամակը, բայց երկու բառով ես ուզում եմ պատասխանեմ, որ նամակը գրված է շատ ճաշճի մեջ գտնվող մարդու կողմից, շատ ամբիցիոզ, չափերն անցել են ամբողջ էթիկայի, անցել են անձնական վիրավորանքներին, և ինձ հորդորում են դադարացնեմ, քանզի իմ հետ կտեսնեն իրանք ոչ այնինչ, այլ հաշվեհարդար։ Ուզում եմ մեջբերում անեմ իրենց նախադասությունից։ Думается, в определенных обстоятельствах банк не может позволить себе остаться в долгу, причем
во всех смыслах. Եվ կետադրական նշաններ, որը որ թույլ է տալիս ինձ մտածելու, որ իրանք արդեն անցնում են այլ ձևաչափին. Ես ուզում եմ նորից եւս մեկ անգամ մատնանշել մի նախադասության մեջբերեմ, որ դիմոնստրացիոնն նաբոժնես վլադելցը ստարովը Երևանը. Ես ուզում եմ փաստեմ մի հանգամանք եւս արգելի լրագրողներ, ես քրիստոնյա մարդ եմ, ես հարգում եմ իմ եկեղեցին եւ անկախ նրանից ում կողքը որ կլինեմ եկեղեցու կողքից անցնելուց ես խաչակնկվում եմ եւ դրանով ես պարծենում եմ։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ գրել են այս նամակը, վստահ են, որ իրանք ընդհանրապես եկեղեցի մտնելու բարոյական իրավունք չունեն, իրանք չգիտեմ ինչ վերային են ծառայում, բայց համենայն դեպս, եթե մարդ արտահայտում է իր քրիստոնյա լինելը եւ հարգանքը դեպի Աստված, առաստված, դա չի կարելի նամակի մեջ օգտագործել եւ ծաղրանքի տեսքով վերաբերվել։ Երրորդը, ինձ հորդորում են Ռաշիտացը Պամուշսկի նամակի մեջ կա սենց նախադասություն, ես ուզում եմ հասկանամ ինչ ա նշանակում Պամուշսկի Ռաշիտացը, ինձ հրավիրում են ինչ-որ դուելի, հրավիրում են ձևաչափից դուրս գալու, ես ի սկզբանե հայտարարել եմ, որ ես ընտրել եմ միայն օրինական ճանապարհը, ոչ այլ ճանապարհ, իսկ եթե ինչ-որ մեկը կասկածում է իմ տղամարդկային վերաբերմունքի մասին, այլ ես կասկած ունեմ իրանց ամբողջ վերաբերմունքի մասին, որովհետև իրանց համար է դա ավելի շատ ճուշտ տղամարդկային հարցի լուծումը։ Առավել եւս, մեր մոտ նաեւ ուզում եմ փաստեմ այն հանգամանքը, որ 5 օր անց Ռեգնյում գործակալության Edge-ից իմ հարցազրույցը հանվել է եւ իմ հարցազրույցի Edge-ի վրա հիմա տեղադրված է Unibank-ի բաները։ Unibank-ի Ռեգնյում գործակալության հարցազրույցի ժամանակ ես փաստում եմ, որ գործակալության հետ ես համագործակցում եմ, այսինքն տալիս եմ հարցազրույց, այդ գործակալության Edge-ի վրա ամենաշատը 2-ից 3 օր հետո հայտնվում է Unibank-ի բաները եւ հանվում է իմ հարցազրույցը։ Դա փաստ է։ Ես Ռեգնյում դա փաստել եմ, իմ հարցազրույցը հիմա տեղադրված է Հին Երևանի Facebook-յան Edge-ի վրա։ Դա հայտնվելու բան է։ Բնականաբար ես չեմ կասկածում, որ ձեզ շատ շատերին հենց հիմիկվանից առաջարկություններ կհնչեն, ես ուզում եմ փաստեմ այդ հանգամանքը առանց երկմտելու, և Ռեգնումը հանեց։ Ռեգնումը հանելուց հետո ուզում եմ եւս մի բան փաստեմ, որ իմ կինը հանդիսանում է Ռուսաստանի քաղաքացի։ Ավելին, ուզում եմ այդ պարոններին իլուր եւ բոլոր աշխարհին հայտնել, որ որպես Ռուսաստանի քաղաքացի ամսի 17-ին մենք պատրաստել ենք, արդեն իսկ ուղարկել ենք կնոջս անունից, ինքը ուղարկել է որպես հաղորդագրություն Ռուսաստանի նախագահին, եւ նույն ձևաչափով գրվել է կառավարության նախագահին, որպիսի մեր հանդեպ կատարվումա Ռուսաստանի քաղաքացու կողմից հիմնված, ստեղծված բանկի կողմից կատարվում է անարդար համասեփականատեր է, որ երբի նախագահին է դիմել Ռուսաստանի քաղաքացի, Ռուսաստանի քաղաքացի է դիմել Ռուսաստանի նախագահին խնդրանքով, որ հարցը վերցնեն իրենց ուշադրության տակ, որպեսզի կարողանանք մենք վերջապես լուծենք այն կարգավիճակով, որը որ պետք է լուծվի, որը որ պահանջում է արդարությունը։ Ինչից ելնելով, 2.8 միլիոն դոլարը սնանկության ձևաչափում,
հայտարարագրել են 7,509,000 դոլար։ Դա միայն տուշ տուգանքների ձևաչափով, որը որ ակնհայտ իրանք գնում են միայն շենքին տիրանալու ճանապարով, որտեղ ոչ մի մաթեմատիկական, ոչ մի գաղափարական լոգիկայի մեջ, լոգարիթմի մեջ չի տեղավորվում 28 միլիոն դոլարը, որը որ մենք վերցրել ենք, հիմա դարել է 7,509,000 դոլար։ Եվ ավելին, երբ որ իրանք ստեղ Վարդան Աթայանը անձամբ հայտարարում է, որ բերեք վերջացնենք լրատվամիջոցներով իրար հակամարտությունը, ես մի բան եմ ուզում փաստել, մենք մեր հարցազրույցներում երբևիցե ես իմ ձևաչափից չեմ անցել, իմ բարոյական սկզբունքները չեմ խախտել, ոչ մեկին չեմ վիրավորել, եթե ես հայտարարում եմ, նա պետք է տա պատասխան տա օրենքի առջև, մենք հարցում ենք արել պրոֆեսոր Գաբուզյանին, պետական համալսարանի քրեագիտական ամբիոնի վարիչին, որը տվել է իր փորձագիտական եզրակացությունը օֆիցիալ, որը եւս մեր հետ հիմա կարող ենք ներկայացնել, որ Վարդան Աթայանի գործողություններում առկա են 214 եւ 178 հոդվածների հատկանիշները։ Ես ռեգնումում էլ տված հարցազրույցում մատնանշել եմ, հիմա եւս մեկ անգամ ուզում եմ փաստեմ։ Շենքը իր աշխարհագրական դիրքով չունի համարժեք։ Եվ այն հնարավորությունը, որ բանկին տրվել էր հնարավորություն տիրանալ, ինքը բաց չթողեց այդ հնարավորությունը։ Այն հնարավորությունը, որ նաև տրվել էր ձեզ ունենալ այդ տարածքում այդպիսի կառույց, սա նշանակում է, որ այնպես չէ, որ ձեր նկատմամբ եղել է վերաբերմունք, եթե ձեր իրավունքը տվողների, ինչ-որ մի փուլում ինչ-որ բան խախտվել է, որ նման հավակնություններով են ձեր գործընկերները փորձել ձեր հետ։ Գործընկերներ կուզենայի մատնանշեի փագագծերի մեջ այսուհետ, իսկ ինչ որ վերաբերվում է այդ խախտվելուն, ես նոր փաստեցի։ Մեր մեջ տեղի ունեցել Վարդան Աթայանի հետ անձնապես սուր խոսակցություն, քանզի ես ուզեցել եմ դուրս գամ բանկից եւ վերաֆինանսավորում եմ ունեցել արդեն իսկ 5.5 միլիոն դոլար ՎՏԲ բանկի կողմից ավելի նպաստավոր պայմաններում։ Եվ ձեր հարցադրմանի պատասխան ուզում եմ փաստեմ այն հանգամանքը եւս, որ այս նամակի մեջ իրանք անդրադառնում են իմ հայրենասիրությանը։ Հիմա կարծես ուզում եի փաստել նա, որ երբ որ Ռուսաստանի քաղաքացին դիմում է իր կառավարությանը, դա չի նշանակում ենք հայրենասեր չենք։ Ավելին, ես ուզում եմ հասնեմ ճշմարտության, արդարության, որպեսզի ցույց տամ ամբողջ աշխարհին, որ Հայաստանում եւս բիզնեսմենը, գործարարը կարողանում է պայքարել մեծ ֆինանսական կառույցի դեմ եւ ճշմարտ չի ենթարկվում։ Այսինքն ճշմարտ ասելով, ես պետական կառույցների, այսպես ասած, այդ մեծ ճշմարտ իմ մոտ չի եղել։ Ես օֆիցիալ հայտարարում եմ, որ իմ մոտ չեն եղել այդ ճնշման գործիքները, չեն օգտագործվել։ Օգտագործվել են սկզբից 6-րդ վարչություն, չեմ ուզում դա չնշել, ուզում եմ հիշել 6-րդ վարչության հատվածը։ 2011 թվականի հուլիս ամսին ինձ հրավիրեցին 6-րդ վարչություն, քանզի Վարդան Աթայանը հաղորդագրություն էր տվել, որ Մանվել Տեր-Առաքելյանը, լինելով Հին Երևան Հոլդինգի սեփականատեր, կեղծիք է կատարել համաձայնագրերում, կեղծել է կնիքը եւ ստորագրությունը, որ ցանկացել է տիրանալ բանկի խոշոր չափերի գումարներին։ Ինձ մի ամբողջ օր պահեցին 6-րդ վարչությունում, բայց մի նպատակով, որ ուզում էին ինձանից կորզեին միայն մի ստորագրություն, որ ես ճանաչում եմ այն համաձայնագրերը, որը ստորագրել եմ առավոտյան մինչև կեսօր։ Բնականաբար ես դա չստորագրեցի, ավելին հաջորդ օրը իսկ մենք մեր նախաձեռնությամբ հանձնեցինք այդ համաձայնագրերը փորձագիտական կենտրոն եւ տվեցին մեզ, որ ոչ ստորագրություններն է կեղծված, ոչ համաձայնագրերն է կեղծված, ոչ կնիքն է կեղծված, փորձագիտական եզրակացության կրկնօրինակը եւս ես վերցրել եմ իմ հետ։ Եվ ավելին ուզում եմ մատնանշեմ, որ պետք չի այսպիսի ճահճոտ նամակով մարդու արժանապատվությանը կպնել,
անվանել ոչ հայրենասեր, անվանել որ ճշում եղել է, դուք նկատել եք ձեր վրա ինչ որ կառույցներից ճշում։ Եթե չհաշվենք 6-րդ վարչությունը, օրինակ հիմա խոսակցություն կա, ով որ ընդդիմանում է, իր մոտ լինում է 3-րդ օրը հարկային ստուգում, իմ մոտ այդ հարկային ստուգումը չի եղել, իմ մոտ բառից բուն իմաստով կան ինչ որ չինովնիկական, ես այդ բառը չեմ պատահական նշում, չինովնիկական դրսևորումներ, որոնք որ բնականաբար ես կարողանում եմ դիմակայել։ Առայժմ դատարանով է հարցը փորձում, դատարանից դուրս որևէ բան։ Դատարանից դուրս դե մենք ստացել ենք ամսի 11-ին, ապրիլի 2 օր առաջ ենք ստացել, որտեղ որ մատնանշում են, որ բանկը արդեն ընտրել է ցանկացած ձևաչափ մարտնչելու։ Ես չեմ կարողանում հասկանալ ցանկացած ձևաչափը ինչ է նշանակում, ու այդ մնագատոչյան ինչ է նշանակում, որ մենք պետք է օգտագործենք ամեն գործիք, որպիսի մենք կարողանանք հասնենք արդյունքի։ Ես ասեմ ձեզ, ուրեմն բայց հայտնի է ովքեր են բանկի դեմ։ Ուրեմն ես ասեմ ձեզ, ես իմ բարոյական ձևաչափից դեռ չեմ ուզում դուրս գան, և այդ օրհասական վիճակը երբ որ կհասնի, ես անպայման մեծ մամուլի ասուլիս կհրավիրեմ, և այդ չինովնիկական կաստային ես անպայման կասեմ, որ ովքեր են կանգնած և ինձ ձևաչափերով են իմ հետ բանակցություններ վարել, որպիսի կարողանան կորզել ինձանից այդ մեծ գումարը։ Ավելին, հիմա նորից մի քանի օր առաջ ինձ առաջարկություն է եղել, որ այդ 7.5 միլիոն դոլարը վճարեմ և վերջացնեմ։ Ես հայտարարում եմ օֆիցիալ, ճանաչում եմ 2.8 միլիոն դոլար, ճանաչում եմ, որպիսի հին Երևան ընկերությանը դատական համակարգով, դատական վճիռներով ճանաչեն բարեխիշ վարկառու։ Ես պատրաստ եմ 7 աշխատանքային օրվա ընթացքում մուծել 2.8 միլիոն դոլար և դուրս գալ բանկի այս մեծ պատմությունից։ Ես չեմ հրաժարվել երբևիցե, որ ես պատրաստ եմ վճարելու, ես ևս հիմա փաստում եմ այդ հանգամանքը, բայց կներեք ոչ 7.5 միլիոն դոլար, որը որ իրանք ստեղծել են ուղակի իրանց օթային, չգիտեմ այդ ինչ մաթեմատիկա է, ինչ մաթեմատիկոսներ են իրանց մոտ աշխատում, բայց ամենայն դեպս կա փորձագիտություն, կա փորձաքննություն, որոնք որ համարժեք պատասխանը կտան։ Եթե ես իրոք պարտկեմ այդ մեծ գումարը, ուրեմն պետք է ինձ հիմնավորեն։ Մենք այսօր շատ մեծ փաստաբանական կորպուս ունենք, որոնք որ հավաքվել են իմ կողքը, ոչ թե ավելի շատ վճարման համար, այլ հավաքվել են ճշմարտությունը վերջը վերջո ապացուցելու համար, օգնեն ինձ, որպեսզի ես կարողանամ ապացուցեմ իմ ճշմարտությունը։